Ողջույն սիրելիներս, ողջունում եմ ձեզ, հուսով եմ լավ եք, ես նույնպես լավ եմ։ Այսօր առավոտյան որոշել էի գնամ պարկ, շուտվանից այգին չէի գնացել, որոշեցի գնամ այգի մի փոքր զբոսնելու, ձեզ ցույց տվեցի աշնանային մեր այգին։ Դեռ խորը աշուն չի, բայց արդեն աշնանային մի փոքր դեղնել էր տերևները, մի խոսքով այդպես էլ է գեղեցիկ։ Աշունն էլ է գեղեցիկ, բոլոր տարվա եղանակներն էլ գեղեցիկ են։ Ճիշտ է, ես ամենաշատը գերադասում եմ գարուն ամառ, բայց աշունն էլ է գեղեցիկ։ Ձմեռն էլ իր գեղեցկությունն ունի, չնայած այստեղ ձմեռ չեք տեսնում, այստեղ մեր ձմեռը խորը աշունն է։ Կարծես խորը աշուն է լինի Հայաստանի։ Մի խոսքով գնացել էի, այնտեղ էլ տեսակ մարաթոն էր, հեծանվազք էր, իհարկե մեծ մասշտաբներով չէր լինում, ավելի մեծ մասշտաբներով, բոլոր տարիքի մարդիկ կային, երեխաներ, հիմնականում ծնողներ իրենց երեխաներով, մի խոսքով այդպես մարաթոնի նման ինչ-որ բան էր կազմակերպված։ Մի փոքր զբոսնեցի ու մեզ մոտ եղանակը ցուրտ չի իհարկե, 22-23 աստիճան, բայց քամի է ու տեսակ սառը քամի է, չգիտեմ, եկատուն արագ փոխվեցի երկար թեև հագա, բայց հիմա կարծես թե մի փոքր շոկվում եմ, բայց դեռ դուր է գալիս այս տաքությունը։ Եկատուն, այստեղ միկրոֆոնով եմ խոսում տանը, որովհետև մեզ մոտ դիմացը սպորտ դպրոցը ու շաբաթ կիրակի օրերը այստեղ խաղեր են անցկացվում, որ աղմուկը չխանգարի, չլսվի աղմուկը։ Ինչ եմ անում, եկատուն, մի փոքր զբոսնելուց հետո մի քիչ հանգստացա, իհարկե սուրճ վայելեցի։ Հիմա անցնենք խոհանոց միասին, ուզում եմ ալֆրեդո սոուսով մակարոն, սպագետի պատրաստել։ Սիրելիներս, ես արդեն եկա իմ թագավորություն, ինձ թվում է յուրաքանչյուր կնոջ համար իր խոհանոցը իր թագավորությունն է, որովհետև եթե մանավանդ չեք աշխատում, օրվա մեծ մասը խոհանոցում ենք անցկացնում։ Խոհանոցի գործը երբեք չի վերջանում, ընդհանրապես տան գործը երբեք չի վերջանում։ Մի խոսքով, հիմա պատրաստենք մակարոնը, պատրաստելով սպագետին ալֆրեդո սոուսով, հավի կրծքամսով եմ պատրաստելու, մոռացա ասեի։ Այստեղ արդեն ջուրը եռում է, հիմա մի փոքր աղ եմ ավելացնում եւ ավելացնելու եմ սպագետին։ Նշված է 10 րոպե, 10 րոպե եփելու եմ, ավել չեմ եփելու։ Հիմա այս գործողությունները կատարեմ ու անցնենք մնացած գործողությանը։ Մինչ եփում է սպագետին, այստեղ արդեն լվացել եմ, կտրատում ենք լվացված հավի կրծքամիսը։ Ավելորդ մասերը հեռացնենք եւ ինչ կտորներով որ ուզում եք, ինչ չափի կտորներով կարող եք կտրատել։ Այս չափի կտորներով։ Ոչ շատ մանր, ոչ մեծ, միջին չափի։ Այստեղ տապակի մեջ մի փոքր ձիթայուղ եմ ավելացնում, մի փոքր էլ ավելացնելու եմ կարագ։ Եվ կտրատված հավի կրծքամիսը տապակելու ենք։ Մի փոքր տաքանա, այնուհետև հավի կրծքամիսը կտրատված կավելացնեմ այստեղ։ Այստեղ համեմունքներից ավելացնում ենք աղ, կարմիր և սև պղպեղներ և մի փոքր սխտորի փոշի եմ ավելացնելու։ Սա սխտորի փոշին և կարմիր պղպեղ։ Լավ խառնում ենք, թողնում ենք, որպեսզի տապակվի։ Այստեղ մինչ տապակվում է հավի կրծքամիսը, այստեղ կտրատում եմ սոխը, ես կես սոխ եմ օգտագործում, կարող եք դուք մեկը օգտագործել։ Ինչքան հնարավոր է մանր կտրատում եմ։
Ահա, այստեղ արդեն տապակվել է հավի կրծքամիսը։ Հիմա հանում եմ այլամանի մեջ եմ առանձնացնում, նույն տապակի մեջ տապակելու եմ կտրատված սոխը։ Կարող եք սխտորել ավելացնել, ես չեմ ավելացնելու, բայց եթե ցանկանում եք կարող եք մի փոքր սխտոր քերել կամ մանր կտրատել։ Ահա, այստեղ մի փոքր տապակելուց հետո ավելացնում եմ սերուցքը։ Մի փոքր ցածրացնում եմ կրակի տակը։ Այստեղ սերուցքին ավելացնում ենք ևս մի փոքր աղ, շատ քիչ, եւ սխտորի փոշի եմ ավելացնելու ու մի փոքր սև պղպեղ։ Ու խառնում ենք։ Այստեղ ավելացնում եմ քերված պարմեզանը, ես արդեն նախապես քերել եմ պարմեզանը, մի փոքր էլ մոցարելա եմ ավելացնելու։ Մի փոքր շատ քիչ թանձրանալուց հետո սերուցքը ավելացնում եմ հավի կրծքամիսը տապակած արդեն։ Եվ ավելացնում եմ սպագետի եփված արդեն։ Սա էր սիրելիներս, այսօրվա մեր սպագետին ալֆրեդո սոուսով, ստացվում է շատ համեղ։ Այս անգամ պատրաստել եմ հավի կրծքամսով, բայց պատրաստում եմ նաև բեկոնով, ծովախեցգետնով, 2-3 տարբերակներն էլ համեղ է ստացվում։ Ով այս պահին մեզ հետ ճաշում է, բոլորին բարի ախորժակ սիրելիներս։ Սիրելիներս, կրկին անգամ ողջունում ենք, անկեղծ ասած վերջին վիդեո նկարելուց հետո անցել է մի 3-4 օր, այդ ընթացքում 2 տեսանյութ եմ տեղադրել եմ և պղպեղի մարինադը և սնկի մարինադը, իսկ այս տեսանյութը, որ նկարել էի 3-4 օր առաջ եմ սկիզբը նկարել, որոշեցի, որ դուրս ենք եկի, գնում ենք, ասեմ, որ ենք գնում ենք օդանավակայան, չէ, մենք ոչ մի տեղ չենք գնում ենք դիմավորելու ընկերուհիսը Հայաստանից վերադառնում, 20 օր առաջ ճանապարհել էինք, հիմա հետ է վերադառնում, գնում ենք դիմավորելու, չնայած լավված չարների, որ մենք նորից գնայինք, ճանապարհելուց, ճիշտն ասած, երկուսս էլ ցանկը նորից մտադրություն ունեինք գնալու, բայց դե այդպես չի լինի, այստեղ աշխատանքը, մեր առօրյանը, ամեն 2 ամիսը մեկ չենք կարող գնալ, բայց շատ, իրոք շատ էինք ցանկանում, որ այդ օրը մենք է թռնեինք գնայինք Հայաստան, խոսքով գնում ենք դիմավորելու։ Ինչպես ասացի, այս վլոգից առաջ 2 տեսանյութ եմ տեղադրել մարինադի, պղպեղի մարինադ և սնկի
մարինադը, մեր բաժանորդուհին ուզեցել էր սնկի մեր տարբերակը, մենք որոշել էի, որ չնկարեի սունկը, բայց քանի որ գրել էր նկարեք ձեր տարբերակը, որոշեցինք նկարենք ու տեղադրենք։ Իմիջիայլոց ուզում եմ հարց տամ մեր բաժանորդներին, իհարկե մեր բաժանորդուհին ինձ էր հարցը տվել, քանի որ ես չէի այդպես արել, չգիտեի, հիմա ձեզ եմ ուզում հարց տամ, սիրելի հայրենակիցներ, գրել էր, որ կարմիր պղպեղը պահում եմ սրծեխցիկում, լավ է մնում, թե ոչ, անկեղծ ասած ես չեմ պահել, պահողներ եղել են, բայց չգիտեմ լավ է մնում, թե չէ։ Եթե ինչ-որ մեկը այդպես այդ տարբերակով պահել է, խնդրում եմ գրեք, ես էլ մեր բաժանորդուհին, որպեսզի իմանա, օգնած լինենք մեր բաժանորդուհուն։ Մի խոսքով ես էլ ձեզ եմ հարցը ուղղում, ուզում եմ օգնած լինենք մեր բաժանորդուհուն։ Այս մի քանի օրվա ընթացքում առանձնապես փոփոխություն մեր մոտ չի եղել, մասնակցեցինք հարսանիքի, մեր ընկեր բարեկամ, այդպես ասեմ, տղայի հարսանիքներ մասնակցեցինք, իհարկե չեմ նկարել, որովհետև շատ ժողովուրդ կար, հետո ճիշտ չի այդքան ժողովրդի մեջ նկարելը, մի երկու նկար կդնեմ, կտեսնենք ինչպիսին էր մեր տեսքը հարսանիքին։ Շատ լավ անցավ, հայերով հավաքվել էինք, բոլորը հայերը, այլազգիները կային, իսպանացիները կային, բայց մեծամասնությունը բնականաբար հայեր էին, շատ լավ անցավ, երջանկություն ենք մաղթում նորապսակներին իհարկե։ Այո, նոր ընտանիք ստեղծվեց, կարևորը որ երկուսն էլ հայ են եւ մենք տղայի կողմից էինք, աղջիկը հայ է, դա ինձ թվում է պարտադիր չի, բայց ցանկալի է իհարկե։ Մի քանի ժամանակ վլոգները ճիշտ ասած ուշացան, ավելի ճիշտ այդ երկու խոհարարական վլոգները ընկան մեջտեղ, ճիշտ ասած կլինեն խառը վլոգներ, որ եւ խոհարարական եւ ընթացիկ ինչ են գնում, ինչ են կանում, այդպիսի վլոգներ էլ հաստատ կլինեն, որովհետև այս ժամանակ հիմնականում այնպես էր ստացվում, որ խոհարարական վլոգներ էի տեղադրում ու շատ բաժանորդներ, որ ուրիշ ֆորմատի էլ նկարեք, մի խոսքով խառը ֆորմատի կլինեն, մանավանդ որ մոտենում են նաև տոները։ Եվ այդ տոների կապակցությամբ ես ձեր հետ միասին կպատրաստեմ հայկական ավանդական պաստուրմա, մսով սուջուխ եւ մի բան էլ կպատրաստեմ ձեր համար միս ֆրանսիական ձևով, ռուսերեն հնչում է мясо по-ֆրանցузски։ Տեսնենք թե ինչ կստացվի դրանից։ Հաստատ բացի իմ պատրաստելուց, նաև մասնակցություն կունենա իմ ամուսինը։ Ես գիտեմ, որ շատ բաժանորդներ սիրում են այն վլոգները, հատկապես, երբ որ մենք երկուսով ենք վլոգում, ու քանի որ երկուսով էլ հիմա ճանապարհին էինք, որոշեցինք, որ միանանք ձեզ։ Չէ, ես կուզեի ասեմ այդ բաժանորդներին, որ իդեպ ես էլ վատ խոհարար չեմ կարող ասեմ լավ, չեմ էլ ասի, որ ծվածեղից բացի ուրիշ բան չեմ կարող սարքեմ, տեսակ թե ինչպես էի պատատում տոլման, իմ մոտ շատ լավ ստացվում է խաշլաման, խորոված և մնացած ինչ որ կապ ունի մսի հետ։ Իդեպ տոլմայի փաթաթելու ժամանակ մի բաժանորդ գրել էր, որ լավ էլ փաթաթում է ձեր ամուսինը, հա, լավ փաթաթում է, ուղղակի ինքը ուզում էր, որ նոր տեխնոլոգիայով փաթաթել, նոր ձևով։ Տեսել էի։ TikTok-ով թե Instagram-ով։ Instagram-ով էի տեսել, ասի փորձեմ տենամ, իրականում գործում է, ստացվում է, թե ոչ։ Փորձողներ եղել են, ասում են շատ ոչ թե հաճելի պրոցես չի, ավելի լավ է ձեռքով, քան թե ինչ-որ այդպես դանդաղ ավելի լինում, իսկ ձեռքով արագ է լինում իհարկե։ Մեզ մոտ եղանակներն էլ արդեն բավականին կոտրվել է, արդեն դեպի սառն ենք բնականաբար գնում, առավոտ երեկոյան լավ սառն է լինում,
Ցերեկը, եթե արևը տաք է, բավականին տաք է։ Բայց այս 2-3 օրը անձրևները մի խոսքով լավ եղանակ չի այստեղ։ Ես կուզեմ մեր բաժանորդներին մի բան էլ հարցնել։ Խնդրում եմ պատասխանեք, ով որտեղ է ապրում։ Ձեր մոտ էլ է, տենց երբ որ անձրև է գալի կամ անձրևից հետո պարտադիր պետք է խցանում լինի։ Այս մոտ դեպս է դրա համար։ Լավ այստեղ ձյուն չի գալիս։ Թե չէ ընդհանրապես չէին քշի։ Հա, անձրև եղավ, խցանում է, անձրևից հետո խցանում է։ Չես հասկանում։ Իրանք էլ են նշում, իսպանացիներն էլ են այդ փաստը նշում ու ավելի շատ հումորով են ընկալում։ Այսպես չենք իմանում, բացատրություն չունենք, բայց դա փաստ է։ Ու այդ եղանակին շատերը խուսափում են իրանց մեքենայով դուրս գալու։ Ինձ թվում է, այստեղ սովոր չեն, այստեղ անձրևները դե ձյուն չի գալիս, ընդհանրապես անձրևները հազվադեպ է գալիս, այս սեզոնին է միայն գալիս, իրանք ուղղակի սովոր չեն։ Երևի, որովհետև մոտ 300 օր այստեղ արևոտ եղանակ է լինում։ Հիմա տեսեք, արդեն տեսեք, ոչ մի բան չի պատահել, բայց խցանում է, չնայած ժամն էլ է, երևի աշխատանքից դուրս են եկել, մի սիրուն ամպերը տեսեք։ Շատ սիրուն է։ Մոտոցիկլետների համար կապ չունի խցանումը։ Սիրելիներս, մինչ մենք զրուցեցինք, մի փոքր արդեն հասնում ենք օդանավակայան։ Իհարկե չեմ նկարի այդտեղ, երևի այստեղ արդեն ձեզ հաջողություն ասենք, ստեսություն ասենք մնացեք բարյավ եւ խաղաղ սիրելիներս։ Գրեք, խնդրում եմ, ինչ կուզեիք, ես անձամբ պատրաստեի ձեր համար։ Անպայման կպատրաստի։ Լավ մնացեք սիրելիներս, հաջողություն բոլորիդ։